Սա վերաբերում է իմ կողմից բարձրաձայնած քաղաքապետի լիազորությունները անցնելուն և պաշտոնական կեղծիքին, որի հետ կապված պարբերաբար նոր հանգամանքներ են ի հայտ եկել, և ես հրապարակել եմ մի փաստաթուղթ, որտեղ երևում էր, թե ինչպես է քաղաքապետը իր կարգադրությամբ հանձնարարում քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանին գործուղման մեկնելու դեպքում քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանին։ Ես պնդում էի, որ այսպիսի իրավասություն քաղաքապետը չունի նման լիազորություններ վերապահելու քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանին, որովհետև Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի համաձայն միայն մեկ անձ իրավունք ունի փոխարինելու քաղաքապետին և ստորագրելու վերջինիս իրավական ակտերը, և դա քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանն է։ Մեզ մեկնաբանեցին, հատկապես դա արեց քաղաքապետի խորհրդական Կարեն Համբարձումյանը, ասելով, որ պրոցեսը տեղի է ունեցել երկու ձեռքով, այսինքն քաղաքապետը նախ հանձնարարել է Հրաչյա Սարգսյանին լիազորությունները վերապահել, այնուհետև Հրաչյա Սարգսյանը լիազորությունները դրել է Հայկ Սարգսյանի վրա։ Ես ցույց էի տվել այն կարգադրությունները, որոնք ըստ էության կեղծված էին, և մեզ նաև մի միջանկյալ փաստարկի արադառնամ, ասում էին, որ այն, ինչ որ ցույց է տալիս Դավիթ Խաժակյանը, դա աշխատանքային տարբերակ է։ Ես կարծում եմ, որ այդ հեքիաթները կարող են պատմել այլ վայրում, բայց ոչ հանրությանը կամ իրավապահներին, որովհետև կնքված և տակը ստորագրություն դրված, համարակալված փաստաթուղթը չի կարող լինել սևագիր, ուստի փաստաթուղթ կեղծելու հանգամանքը թող դրանով չքողարկեն։ Բայց ինչ եմ ես ուզում այսօր ձեզ ցույց տալ, սա մի շատ հետաքրքիր փաստաթուղթ է, որը բացահայտ վկայում է այն մասին, որ քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանը ինչ-ինչ պատճառներից ելնելով իրականում չի նշանակել քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանին Երևանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար, և Հայկ Սարգսյանի կողմից ստորագրված 70 և ավել իրավական ակտերը առվոչինչ են։ Նախքան այս թուղթը ցույց տալը, ես ասեմ, որ խոսքը գնում է նրա մասին, որ նույնը կլիներ, եթե օրինակ քաղաքապետի վարորդը, քաղաքապետի օգնականը, որևէ այլ անձ այդ լիազորությունը իրականացներ, ստորագրեր այդ քաղաքապետի որոշումների տակ, և ասենք դե նորմալ է, իրականում այդ փաստաթղթերը առոչինչ են։ Իմ ձեռքի տակ է գտնվում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարի Վահե Խաչատրյանի կողմից քաղաքապետին ներկայացված զեկուցագիրը, համարակալված պաշտոնական փաստաթուղթ, պատճեն բնականաբար, որը տեսնում եք, որ մակագրված է քաղաքապետի կողմից, և այս զեկուցագրի ողջ էությունը հետևյալն է։ Վահե Խաչատրյանը զեկուցում է քաղաքապետին, ասելով, որ այս առաջին կարգադրությամբ քաղաքապետը հանձնարարել էր Հրաչյա Սարգսյանին քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել Հայկ Սարգսյանին, մինչդեռ գործուղման որոշման նախագծերը մեջբերում եմ, քանի որ չեն նշագրվում անձնակազմի կառավարման բաժնի պետի կողմից, տվյալ որոշման մեջ թյուրիմացաբար բաց է թողնվել այն հանգամանքը, որ համաձայն վերը նշված կարգադրության երրորդ կետի, այդ լիազորությունների վերապահման կետի, պետք է Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանը Երևանի քաղաքապետի պաշտոնակատար նշանակեր Երևանի քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանին։ Սա նոր բացահայտում է, որ այդ լիազորությունները Հրաչյա Սարգսյանը չի դրել Հայկ Սարգսյանի վրա, ինչը նշանակում է, որ տվյալ դեպքում մենք գործ ունենք մի դեպքում պաշտոնական լիազորությունների չարաշահման հետ, որը քրեական օրենսգրքով նախատեսված հոդված է, մյուս դեպքում ես կարծում եմ, որ իրավապահները պետք է քննեն ինքնիրավչության հոդվածով քրեական գործարուցելու, որովհետև Հայկ Սարգսյանը քաղաքապետի որոշումների և կարգադրությունների տակ ստորագրել է այն պարագայում, երբ նա նույնիսկ դրա հիմքում չուներ որևէ իրավական ակտ, և սա նշանակում է, որ այդ իրավական ակտերը առոչինչ են, և այն մարդիկ, ում գործերը առնչվել են այդ իրավական ակտերով սահմանված կարգավորումների հետ, ըստ էության տուժողներ են, որովհետև իրանց տրված փաստաթղթերը դե յուրը առոչինչ են։ Հիմա ես երեկ, գիտեք, գտնվել էի ՀԿՑ-ում, ինձ ուղղել էին մի շարք հարցեր,
որոնց բնույթը ինձ համար անկեղծ ասած ոչ այնքան հասկանալի էր, եւ ես այդտեղ որոշակի բացական միտում եմ տեսնում, որը հուսով եմ սրանով կշտկվի։ Եվ այդ միտումը հետեւյալն է։ Նախ ինձ հարցնում են, ասում են, ինչու դուք չեք դիմել դատարան, որովհետև Երևանի օրենքով ես որպես ավականու անդամ կարող էի, որպես խմբակցության ղեկավար կարող էի վիճարկել քաղաքապետի գործողությունները դատարանում։ Ես հատուկ քնչական ծառայության ներկայացուցչին ներկայացրեցի իմ տեսակետը առայն, որ եթե մենք խոսում ենք պաշտոնական լիազորությունները անցնելու եւ պաշտոնական կեղծիքի հետ, որոնք քրեական գործողություններ են, դա դատարանը որպես զուտ իրավական խնդիր չէր կարող քննել։ Ուստի իմ լիազորությունների վերաբերյալ այդ հարցը տալը, ես կարծում եմ, անտեղի էր, թեպետ ես դրա վերաբերյալ բացատրություն ներկայացրեցի։ Հաջորդը ինձ հարցնում են, հետեւյալն է։ Ասում են, որն է եղել հետևանքը, որը բացական է եղել հարության եւ համայնքի օրինական շահերի համար, որովհետեւ ըստ էության պաշտոնական լիազորությունները անցնելը մի կոմպոնենտ է, հաջորդ կոմպոնենտը դա հասցված վնասն է։ Հասցված վնասը տվյալ դեպքում այն 70 եւ ավել իրավական ակտերն են, որոնք առոչինչ են, հասցված վնասը դա համայնքային իշխանության հեղինակությանը հասցրած վնասն է, եւ հենց այս մասով է, որ իմ պահանջը կարծում եմ շատ հստակ է։ Պետք է հարուցվի քրեական գործ, եւ իրենք այս փաստաթղթով նաեւ մեկ այլ հանգամանք են մատնանշում, որը ես հիմա կընթերցեմ, որը վկայությունն է նեղություն, որը վկայությունն է այն բանի, որ իրենք շատ լավ հասկանում են, որ այդ փաստաթղթերը առոչինչ են։ Ուրեմն Վահե Խաչատրյանը իր զեկուցագրում քաղաքապետին ուղված ասում է. Ելնելով վերանշված հանգամանքներից, առաջարկում եմ ձեզ Երևանի քաղաքապետի կարգադրությամբ կամ որոշմամբ վերահաստատել Երևանի քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանի ընդունած կարգադրությունները եւ որոշումները, եւ քաղաքացիների կամ իրավաբանական անձանց կողմից այդ որոշումների հետ կապված դիմումների ներկայացման դեպքում շտկել փաստաթղթերը։ Իրավական առումով սա նույնիսկ աճպարարություն չէ, սա այսպես ոտքերը սրբել է մեր իրավական համակարգի վրա, որովհետև երբ ընդունում ես, որ դա իրավական ուժ չունի, եւ հետո post-factum ասում ես, որ վերահաստատել, նշանակում է դու ընդունում ես, որ դա չունի իրավաբանական ուժ, իսկ քաղաքապետը առավել եւս չունի իրավասություն որևէ կերպ վերահաստատելու որևէ փաստաթուղթ։ Դա նույնը կլինի, ինչ մեր քաղաքացիներից մեկը քաղաքապետի որոշում ստեղծի, տակը ստորագրի եւ հետո տանի քաղաքապետին, ասի դե վերահաստատի սա։ Բաժակյան, ինչ է կարծում։ Այսինքն Հրաչյա Սարգսյանին հանձնարարվել է, որ նշանակի, բայց վերջինը չի նշանակել Հայկ Սարգսյանին։ Իսկ ինչն է պատճառը ձեզ, ինչու՞ չի պատճառով։ Ես դժվարանում եմ ասել, թող ամփոփությունն է մտածված ինչ-որ։ Այստեղ ներկա այս փաստաթղթում ներկայացված է որպես ամփոփություն, բայց ես կարծում եմ, որ այդ պարզաբանումը պետք է տա Հրաչյա Սարգսյանը, որովհետև ըստ իմ մի քանի օր առաջ ներկայացած երևակայական տեսիլքի քաղաքապետի առաջին տեղակալին դիմել են այն բանով, որ ստեղծիր ի վերջո այդ որոշումը հետին թվով, որ հետագայում խնդիր չառաջանա։ Պարոն Հրաչյա Սարգսյանը հրաժարվել է դա անել, եւ դրա համար որոշել են, որ քաղաքապետը կարող է ինչ-որ վավերացումներ իրականացնել։ Հիմա ես հաջորդ բանն եմ ասում, եթե հանկարծ, ես գիտեմ, որ ուղղությամբ են իրենք փորձելու հետագա քողարկումները, շտկումները անել, եթե էսա կասեմ, եթե հանկարծ իրենք այդ ուղղությամբ փորձեն գնալ, նոր կեղծ փաստաթղթեր ստեղծել, ես պետք է ասեմ, որ ունեմ այս խաղի, եթե կարելի է այսպես ասել, ջոկերը, որը վերջնականապես կարծում եմ բոլոր հարցերին կտա իրենց պատասխանները, բայց եթե մենք գործ ունենք մի իրավական համակարգի հետ, հատուկ քնչական ծառայության հետ, որը առաջնորդվում է գործի հանգամանքներով եւ ոչ քաղաքական նպատակահարմարություններով, ապա համոզված եմ, որ այդ ջոկերը ինքնուրույն գործի մեջ ի հայտ կգա այն ժամանակ, երբ ՀԿՑ-ն ցուցաբերի անկողմնակալություն եւ գործը պաշաճ կերպով քննի։ Պարոն Խաշագյան, ձեն տաններ ասած քաղաքապետ Հայկ Սարգսյան իրավունք ուներ քաղաքապետի պաշտոնի ժամանակավոր պաշտոնավարը։ Երևան քաղաքի տեղական ինքնակառավարման մասին օրենքով քաղաքապետին փոխարինելու իրավունք ունի միայն մեկ անձ, եւ դա քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանն է, եւ այդ մասին ես իմ ցուցմունքում նշել եմ
մատնանշելով բոլոր այն մարդկանց քաղաքապետարանի ներսում, ովքեր հայտնել են նման նկատառում, նման առարկություն, եւ հույս ունեմ, որ դա ՀԿՑ-ի քրեական գործի հարուցման շրջանակներում կբացահայտվի։ Ոստիկանությունում ինչ ընթացք ունի գործը։ Դե, գիտեք, երբ ինձ ուղարկեցին ոստիկանություն, ես հասկացա, որ այսպես լավ չեմ պատկերացնում գործիությունը, որովհետև անկեղծ ասած ինձ մոտ տպավորություն էր, որ այն ոստիկանության ներկայացուցիչները, ովքեր ինձ պետք է հարցակննեին, բացատրություն վերցնեին լիազորությունների չարաշահման վերաբերյալ, Երևանի թիմ օրենքին ծանոթ չէին, ուր մնաց իմանային, որոնք են քաղաքապետի կամ իր տեղակալների լիազորությունները։ Բայց Խաչակյան, այս զեկուցագիրը ճիշտ է ասում հաստատում։ Սա իրենք երբ են պատրաստել, այն բանից հետո, երբ դուք հաղորդում ներկայացեցիք դատախազությունը։ Այն բանից հետո, երբ ես նոեմբերի 26-ի, եթե չեմ սխալվում, ավագանուն իստում հաստատեցի, եւ կարող եք տեսնել այստեղ ամիս ամսաթիվը, դեկտեմբերի 2-ին իրենք նոր հայտնաբերել են, որ քաղաքապետի տեղակալի Հայկ Սարգսյանի կողմից ստորագրված ակտերում հիմք չի եղել, դա աստեյության ինքնիրավչություն է եղել, եւ դա բացահայտելուց հետո որոշել են դիմել այսպիսի աշխարհարության, որ թե բան կանենք, կվավերացնենք սա։ Ինչ ակտեր են եղել, դրանք ինչ կարևորություն ունեցել են, մի քանի օրինակ կբերեմ։ Եղել է եւ բյուջեի վերաբաշխում, որը լուրջ իրավական ակտ է, եւ ինքնական կառույցների օրինականացումներ, որոնք աստեյության դառնում են առվոչինչ, եւ դատական վճռով կամ ենթադրում եմ նաեւ ինչ որ դեպքերում առանց դրա ինքնաբերաբար կարող են առվոչինչ դառնալ։ Ես հաշվել եմ 70 եւ ավել, բայց կրկնում եմ, դրանք միայն հրապարակվածներն են, կամ բազմաթիվ չհրապարակված փաստաթղթեր, շինթույլտվություններ եւ այլն, որոնք ես ենթադրում եմ, որ քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանը ստորագրել է, եւ հույս ունեմ, որ ՀԿՑ-ն հարուցելով քրեական գործ այս ամենը կերքի, եւ կրկնում եմ, մեկ դեպք կա այս գործի չհարուցման, տեսեք, ես նույնիսկ չեմ ասում թող վճիռը իմանան, ասում թող գործը հարուցեն։ Եվ մեկ դեպք կա, որով գործը հնարավոր է չհարուցել։ Դա քաղաքական որոշումն է չհարուցելու, այլ իրավական հանգամանք չկա, որովհետև ես անուններով, հանգամանքներով, օրերով, փաստաթղթերով նշել եմ այս իրավազանցությունը։ Խաչակյան, դուք ասացիք, որ իրենց քնիչների հարցերում ինչ որ միտում եք նկատել, այսինքն դուք կարծում եք իրենք ձեզ լսելուց ինչ որ այսպես տրամադրված են, չգիտեմ, քրեական գործ հարուցել, ինչ ակնկալի ունի։ Ես կարծում եմ, որ առաջին հանգրվանը, որպեսի ՀԿՑ-ն իր անկողմնակալությունը ապացուցի, դա հենց քրեական գործի հարուցումն է, իսկ ինչու եմ ասում, որ այդ հարցերի բնույթը ինձ համար զարմանալի էր, որովհետև դրա նախորդ օրը ես Facebook-յան live եմ անում եւ ասում եմ, որ վատ տեսիլ ունեմ, որ ՀԿՑ-ի ներկայացուցիչը քննարկել է այս հարցը քաղաքապետի խորհրդական Կարեն Համբարձումյանի հետ, թե ինչպես փակեն հնարավոր ուղղությունները, որ քրեական օրենսգրքի բնորոշումների տակ այդ ամենը չմտնի, եւ հաջորդ օրը գալիս եմ եւ այդ վատ տեսիլքս արդեն աչքիս առաջ է գալիս, ինձ այդ հարցերն են տալիս։ Այսինքն ՀԿՑ-ն ինչպես կարող է քրեական բովանդակության գործողությունները ասել, ինչու դատարանում չես քննարկել իրավաչապության տեսանկյունից։ Ժողովուրդ ջան, մենք իրավաչապության հարցը չենք քննարկում, մենք քրեական հանցագործություն ենք քննարկում։ Իսկ երբ ասում եք, որ պետք է առնվազն մի քանի բարձրաստիճան պաշտոնյաներ անցնեն այս քրեական գործով, ովքեր են իրենց թվում, նաև քաղաքապետը։ Քաղաքապետը, որովհետև ես ցուցադրել եմ ֆաքսիմիլային այս ստորագրությունը, որը եղել է նոեմբեր ամսվա սկզբին, երբ քաղաքապետը բացակայում էր։ Ով է ստորագրել սրատակ, ես ՀԿՑ-ին իմ կասկածները հայտնել եմ, մնացածը թող իրենք պարզեն։ Հետագայում այս կարգադրությունը ինձ պաշտոնապես տրամադրվել է արդեն քաղաքապետի ստորագրությամբ։ Ոստի այդ հետին թվով փաստաթուղթը իրականացրել էր քաղաքապետը եւ լիազորությունը եւս ինքներ անձնարարել դրել։ Ոստի այս մասով քաղաքապետը պետք է անցնի եւ պաշտոնական կեղծիքի եւ պաշտոնական լիազորությունների անցման գործով, իսկ Հայկ Սարգսյանի գործը այս փաստաթղթով դառնում է ավելի բարդ, որովհետեւ նա չի ունեցել իրավական հիմք այդ գործողությունները անելու, ինչ ինքնիրավչություն է։ Քաղաքապետը տեղակալը եւ այն անձը, ով ֆաքսիմիլային ստորագրություն է դրել սրա վրա, բայց ես կրկնում եմ, ես մատնանշել եմ նաեւ բոլոր այն օղակներին, ում քրեական գործի հարուցման շրջանակներում կարող են հարցակննել եւ իմանալ, երբ
որ փաստաթուղթն է ստեղծվել, ում ինչ են հանձնարարել եւ կրկնում եմ, եթե որևէ մեկը փորձի աշխատակիցներին ճնշել, եթե որևէ մեկը փորձի նոր փաստաթղթեր կեղծել, խաղի մեջ է մտնելու այն ջոկերը, որը վնասելու է ոչ միայն քաղաքապետանին, այլև հատուկ քնչական ծառայությանը, որովհետեւ գիտեք, ես ապավինում եմ իրենց աջակցությանը այս խնդիրները վերհանելուն եւ ես քնիչ չեմ, իրավապահ չեմ, որ այսպես 100%-անոց բոլոր փաստաթղթերը ներկայացնեմ, թեպետ սրանից այն կողմ էլ չգիտեմ ինչ է նարանը։ Խաշակյան, տեսեք, նշում է ջոկեր ասված է, փաստաթուղթը թե ինչու մեկը, որը պետք է վկայություն դա։ Եկեք, եկեք ես ջոկերի տեսքի մասին շատ բան չասեմ, թող իրենք փորձեն քրեական գործ չհարուցել կամ հարուցման դեպքում փորձել հանգամանքները փոփոխել։ Իսկ պարոն Խաշակյան, դուք տեղեկություն ունեք ձեր ձեզնից բացի այս շրջանակներում ինչ ուրիշ պաշտոնյաներ քաղաքապետարանից հրավիրվել են քնչական։ Ինձ ասել են, որ պետք է հրավիրվեն, բայց ով է հրավիրվել, ով ոչ, այս քանի օրերի ընթացքում ես տեղյակ չեմ, ես միայն տեղեկացրել եմ, որ պատրաստ եմ բոլոր իմ տեղեկությունները մինչև ամսի 30-ը փոխանցել, որից հետո այն ժամկետում, ինչ ունի ՀԿՑ-ն, պետք է որոշվի քրեական գործ հարուցելու մասին։ Եթե փորձեք գնահատական տալ այդուհանդերձ, պարոն Խաշակյան, ինչի համար է սա արվելը ստացես։ Ես ունեմ իմ ենթադրությունը, դա հետևյալն է։ Նոյեմբերի 4-ին, երբ քաղաքապետը պետք է վերադառնար, բայց չի վերադառնում, անձնակազմում քաղաքապետարանի առաջանում են հարցեր, ինչու, ինչու քաղաքապետարանը չի վերադարձել, եւ մամուլում հայտնվում է հրապարակում, որ հիշում եք այդ հրապարակումը, որ քաղաքապետը չի վերադառնում, որովհետեւ պետք է ներկայացնի հրաժարականի դիմում եւ դրա համար էլ չի վերադարձել։ Այս հանգամանքը քողարկելու համար նախկին արձակուրդի կարգադրությունը, որը սահմանում էր մինչեւ ամսի նոյեմբերի 1-ը արձակուրդ, վերացվում է եւ հետին թվով ստեղծվում է այլ կարգադրություն, որը ենթադրում է արձակուրդ մինչեւ նոյեմբերի 8-ը ներառյալ, տպավորություն ստեղծելու համար, թե իրականում այսպիսի փոփոխություն չի եղել, եւ հետագայում իրենք այս թաքցրածը թաքցնելու, հետևանքները շտկելու համար սկսել են անընդհատ նոր փաստաթղթեր ստեղծել, եւ ինչպես հասկանում եք, դա արել են բազմաթիվ հետքեր թողնելով։ Պարոն Խաշակյան, հիմա եւ ոստիկանություն մեկնվում եւ հատուկ քնչական ծառայությունում, թե սա ձեր հաղորդման հիման վրա է առնվում։ Այս մեկը դատախազության իմ կողմից ներկայացված հաղորդման հիմքով է, որովհետեւ հաղորդումը ստացվել էր ի տարբերություն ոստիկանության, որտեղ միայն մամուլից ստացված տեղեկություններ, բայց որը կրկին որքան տեղյակ եմ ՀԿՑ-ով էր փոխանցվել, եւ ես պետք է ասեմ, որ ուրախ եմ, որ ՀԿՑ-ն է սա քննում, որովհետեւ մամուլում տեղեկություններ հայտնվեցին որոշակի ոստիկանության ոստիկանապետի եւ քաղաքապետի կապի, որը կարող էր հետագայում կողմնակալության խնդիրներ առաջացնել, բացի դա ՀԿՑ-ն է, որ քննում է բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապված իրավական խնդիրները, իսկ ես կրկնում եմ, այստեղ առնվազն 3 բարձրաստիճան պաշտոնյա ներգրավված են, որոնք թույլ են տվել պաշտոնական լիազորությունների անցում, որը ուղեկցվել է պաշտոնական կեղծիքով։ Հայկ Մարությանն ինչ է ասում։ Հայկ Մարությանը լրագրողների այդ հարց ու պատասխանում, երբ տոնածառի լույսերը պետք է վառվեին, ասաց, որ նման բան չկա, չի կարող լինել, քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանը եւս իր եթերում, քաղաքապետի առաջին տեղակալ, ասպան ժողովուրդ ջան, ստորագրված, կնքված փաստաթուղթը դա երևի սևագիր է եղել։ Ես պարոն Հրաչյա Սարգսյանին շատ հարգում եմ, եւ քանի որ համարում եմ, որ այս գործում նա ամենաքիչ մեղավորություն ունեցող անձանցից է, խնդրում եմ իր վիճակը հարցազրույցներով եւ այլ գործոններով չբարդացնել, որովհետեւ դրանք մի օր հուսով եմ արդեն դատարանում չեն օգտագործվի իր դեմ։ Շնորհակալություն, ես հիմա սա բարձրանալու եմ, փոխանցեմ ՀԿՑ-ը։ Խնդրեմ։ Ահա Խաշակյան, խոսքը նոյեմբերի 1-ից հետո ժամանակահատվածի մասին է, չէ՞։ Այո, նոյեմբերի 1-ից հետո ժամանակահատվածի մասին է խոսքը։ Ես պետք է Մարությանը վերադառնամ միկրոֆոնը։ Այո, այո։ Հայկ Մարությանը ասացիք չգիտեք, չէ՞, հարցակցություն։ Չէ, չգիտեմ, բայց ահա Խաշակյան բայց ողում եմ հեսա երկրորդ էջն էլ ծածը։ Միրաբեն։ Ահա, քաղաքապետի կողմից մակագրված մուտք եղած շտամպով, ամսաթվով և ստորագրված քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղար Վահե Խաչատրյանի կողմից։
նախորդները։ Յա, մեզ էլ ապեր։ Ձոր լավ է։ Շնորհակալություն, ձեր գալիք տարին շնորհավոր լինի, էլ ձեզ չեմ անհանգստացնի գոնե այս տարին։